Ֆինանսների նախարարի նախկին տեղակալի նկատմամբ հետախուզում է հայտարարվել պետության ահասցված վնասը գնահատվում է 1 միլիարդ 700 դրամ։ Պերմիշանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափի կաշառք վերցնելու մեջ, քաղաքաշինության կոմիտեի նախագահին մեղադրանքի առաջադրվել։ Ազգային ժողովի խորհրդի հետաձգված նիստեր, տապալված օրինագիծ ու նոր մարտավարական քայլ խորհրդարանի այս շաբաթվա խմորումները։ Արդյոք նախագահը ստորագրի սահմանադրական դատարանի շուրջ հանրաքվեի որոշումը, ընթացակարգը ավարտին պետք է հասցվի 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Արմեն Սարգսյանի հետ հարցազրույց ամբողջությամբ Շանթի և Շանթյուզի երեկոյան եթերում։ Քաղաքական թե իրավական լուծում հանրաքվեի ճանապարհով գնալու իմ քայլի նախաձեռնության շուրջ քննարկում հեռանկարի տաղավարում խորհրդարանական ուժերի մասնակցությամբ։ Որքանով են երջանիկ և լավատես ԳԵԼԱՊ միջազգային ասոցիացիայի ուսումնասիրության արդյունքը։ Կորոնավիրուսով հիվանդներին բռնի հիվանդանոց են տանում ուշագրավ տեսանյութ չինական Ուհան քաղաքից։ Շուրջօրյա մասնագիտացված նոր հեռուստաալիք Շանթ Digital հավելվածում Շանթ Սպորտը հեռարձակումներ իրականացնի բազմաթիվ մրցաշարերից։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է, որ պաշտոնատար անձանց կողմից պետությանն առանձնապես խոշոր չափերի վնաս հասցնելու դեպք է բացահայտել։ Ըստ տարածած հաղորդագրության 2014-ից 2016 թվականներին ֆինանսների նախարարի տեղակալը ֆինանսների նախկին նախարարի համաձայնությամբ կառավարության ընտրամադրած վարկային միջոցներից ձեռք է բերել մաքսային ծառայության կարիքներից չբխող սարքավորումներ։ Արդյունքում գումարը ծախսվել է ոչ նպատակային և պետությանը պատճառվել է ավելի քան 1 միլիարդ 700 միլիոն դրամի վնաս։ Ֆինանսների նախարարի տեղակալի պաշտոնը զբաղեցրած պաշտոնյային քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում է կայացվել։ Նա դեռևս 2018 թվականի հունիսին լեկել է Հայաստանի տարածքը, ուստի նրա նկատմամբ հայտարարվել է միջազգային հետախուզում, իսկ որպես խափանման միջոց դատարանի կողմից ընտրվել է կալանավորումը։ Նշված է հաղորդագրության մեջ։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանին մեղադրանք է առաջադրվել։ Վերմիշյանի նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումը ընտրելու համար միջնորդություն է ներկայացվել դատարան։ Հիշեցնենք, որ Վերմիշյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու մեջ։ Սահմանադրական դատարանի խնդիրը լուծելու համար իշխող կուսակցությունը այս շաբաթ կտրուկ քայլերի գնաց։ Շաբաթվա սկզբին սահմանադրության փոփոխության հանրաքվեի մասին խոսակցություն չկար։ Ամենից սկսվեց իմ քայլը խմբակցության անդամ Վահագն Հովակիմյանի նախաձեռնության քննարկումից։ Երկու շաբթի էր խորհրդարանում մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովներ նիստ հրավիրել։ Նիստն ավարտվեց, թվաց թե լրագրողների աշխատանքն էլ ավարտվեց։ Բայց հանկարծ մի միտք ծագեց։ Խոսել իմ քայլը խմբակցության ղեկավարի հետ սահմանադրական դատարանի խնդրի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Լիլիթ Մակունցը չմերժեց, ավելին իրավիճակը փոխող մի այսպիսի հայտարարություն արեց։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեր առջև այդ պահանջը դնում են և մենք որպես առաջնային մանդատ գրող ինստիտուտ պարտավոր ենք մեր սահմանադրական պարտավորությունների շրջանակում այս հարցը հանգուցալուծել, այս խնդիրը լուծել։ Եվ այդ կապակցությամբ իմ քայլը խմբակցությունը անհրաժեշտ է համարում հրավիրել արտահերթ նիստ, որի օրակարգը կհաստատվի խորհրդի նիստի ընթացքում։ Միայն այսքան այլ բան չացվեց, փոխարեն լուրեր կային, որ սահմանադրական փոփոխությունների նախագիծ է բերվում, հեղինակը Վահագն Հովակիմյանն է։ Եկավ փետրվարի 4-ը, ազգային ժողովի խորհրդի արտահերթ նիստը հետաձգվեց։ Փետրվարի 5-ին գումարվեց ու որոշվեց 2020 թվականի փետրվարի 6-ին ազգային ժողովի արտահերթ նիստ գումարել։ Օրակարգում ազգային ժողովի կանոնակարգ, հանրաքվեի և սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու հարցերն էին։ Նիստը փակ էր, դրանից հետո հայտարարություններն այսպիսին։ Ես նորից հերթական անգամ պետք է կրկնեմ սպասել վաղվա։ Ես առաջարկում եմ սպասել վաղվա քննարկումը։ Մենք դեմ ենք քվեարկել բոլոր նախագծերին, նիստը արտահերթ հրավիրելուն, նիստը հատուկ ռեժիմով անցկացնելուն, այսինքն քննարկվող բոլոր որոշումներին մենք դեմ ենք քվեարկել։ Հրատապ, առանց միջազգային փորձաքննության, առանց Հայաստանի պարտավորությունները ստուգելու, առերևույթ հակասահմանադրական նախագծեր են շրջանառված։ Դրան բացատրություն տրվեց, որ քաղաքական որոշում է։ Փետրվարի 6-ին արտահերթ նիստի օրը բոլորը հավաքվեցին, բայց ասվեց, որ այն չի կայանա։ Նախաձեռնողը հետ էր կանչել արտահերթ նիստի օրակարգում ընդգրկված օրենսդրական նախաձեռնությունները։
Հետո լուրերն էին, որ նոր խորհրդի նիստ է հրավիրվում։ Իսկապես հրավիրվեց ու որոշվեց չկայացած արտահերտ նիստից 2 ժամանց նորը հրավիրել։ Օրինագծերի փաթեթիկ քննարկման հարց արդեն չկար։ Նախաձեռնողը հետևյալ օրակարգներ սահմանել։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների նախագիծ առաջին ընթերցում 5 ժամանոց նիստը սկսվեց։ Հիմա առանց այդ եզակացության մտնում ենք սահմանադրական փոփոխությունների հատուկ ռեժիմի մեջ։ Գրությունը ստանալուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում ազգային ժողովի նախագահան նշանակում է գլխադասային հանձնաժողով եւ սահմանադրության փոփոխությունների նախագիծը աշխատակարգով սահմանված կարգով դնում է շրջանառության մեջ։ Ես դա արել եմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը 20 րոպե ընդմիջում է վերցնում։ Ընդմիջումները ընդհանրապես շատ եղան։ Հարցերն էլ շատ էին, չնայած օրինագծի հեղինակը Վահագն Հովակիմյանն անընդհատ էր կրկնում. Սահմանադրական դատարանը վստահության վերականգնման խնդիր ունի, փոփոխությունները դրա համար են առաջարկվում, բայց նաև սա հայտարարեց. Իմ քայլը խմբակցությունը առաջին ընթերցմամբ չի ընդունելու սույն նախագիծը, առաջարկելու է քվեարկության դնել այս նախագիծը համաժողովրդական հարակվեի ներկայացնելու մասին որոշումը։ Հարց պատասխանին ելույթները հաջորդեցին 45 հերթագրվածների թիվներ։ Հետո իհարկե հրաժարվողներ եղան, բայց մթնոլորտի թեժությունը դրանից չնահանջեց։ Բայց ով էր զախտվածների մասին մտածում, որ ընդհացակարգ գրեր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից հարց տվեցին, քանի մարդ գնացել բախվել ՍԴՊ-ին, պատասխանը 0։ Հարց տվեցին, քանի ռեֆորմ է ՍԴ-ն տապալել, պատասխանը 0։ Այսինքն ի՞նչ ա եղել։ Գրիչի պատմությունն ա։ Ի՞նչ ա եղել։ Ինչի՞ եք խառնվել։ Պարոն Մարուկյան, իսկ դուք ոնց որ թե արդեն հավակնում եք ոչի շտաբի ղեկավարը լինելու, շնորհավորում եմ ձեզ։ Լավ, ուզում եք փոխել այդ մի հոդվածով 7 դատավորի լիազորություն դատարեցնել, այս դատավորները մտնելու են առաջին Ասիանի դատարան, հիմնավորելու են որ իրանց նկատմամբ պապորինությունա տեղի ունեցել, այն 1 միլիարդ դրամը որ նախատեսելու եք տալու եք իրանց։ Սախ բարձա, սախ հասկանալի է ինչ եք անում։ Բայց ուրիշ բան եմ ուզում հասկանալ։ Ժողովրդին ուր եք տանում տեղամասը։ Հայաստանի տնտեսությունը կարիք ունի, մինչև մայիս ամիսը քարոզարշավի մեջ մտնի։ Մենք մի տարի առաջ ենք քարոզարշավից դուրս եկել։ Ձեր դրամաբանությամբ 2018 թվականին դեն ընտրվել էր էլի Սերժ Սարգսյանը, ինչի՞ են մարդիկ փողոց գնում, տնտեսական ծախսեր բերում եւ այլն եւ այլն։ Ժորժ ջան, կողնորոշվեք։ Եթե մենք չենք գտնում միասին լուծում, Բարգավաճ Հայաստանը չի կարող դիսել այս ընթացակարգերով այս օրինագծի քաղաքական պատասխանատվությունը։ Իշխանել բերան զարդարեն, չգիտեմ, ուվալացեվան են, չգիտեմ, տափակ երկար քառակուսան են, այս դալիճի ցարնահատ է գալիս։ Այս սա տեսել են ժողովուրդ ջան։ Բայց ես ուրեմն եկեք, չգիտեմ ինչ ասած, փակուղի եք մտե նախորդ իշխանության ձեռքում։ Որոք ելի լա ձեռագին ուզում են, բրցել եք ժողովուրդ, գնացեք, իսեր աստու հերացեք, գնացեք, ես երկրի ձերորունը պտի չթափի, ձեր քաղաքարուն ես երկրի պտի չթափի, գնացեք, օրինակ սպաներ և ինքնասպաներ, ժողովուրդը պետք է որոշի և թողեք ժողովրդի դատին։ Ժողովուրդը որոշել է արդեն իսկ մեկ անգամ և ձեզ տվել է 70% վստահության ձայն, քվե, որի համար և որի արդյունքում դուք հայտնվել եք այստեղ, բայց փաստորեն դուք անընդհատ փորձում եք ձեր լիազորությունների շրջանակներում այն ինչ պետք է անեք, թողնել ժողովրդի վրա։ Ինչպես ասում են, երբ բոլոր ճանապարհները սպառված են եւ ել չգիտես ինչ անել, դիմիր ժողովրդին։ Ձայն մեծած, ձայն Աստծո, եւ ուրեմն եղեցի հանրաքվե։ Ողջ այս ընթացքում լուրեր էին տարածվում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է խորհրդարան գալու։ Լուրերը փաստով հաստատվեցին։ Ճիշտ այն ժամանակ, երբ ելույթներն ավարտված էին, վարչապետը խորհրդարանում էր։ Նրա արտահերտ ելույթ նորակարգ մտավ։ Խնդիրն այն է, որ ըստ գործող կարգավորման սահմանադրության մեջ հնարավոր չէ փոփոխություն անել առանց սահմանադրական դատարանի թույլ տվության։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարող է ցանկանալ որևէ բան փոխել սահմանադրության մեջ, բայց սահմանադրական դատարանը թույլ չտա այդ ձգտումը համարելով հակասահմանադրական։ Ընդ որում, ոչ մի տեղ չի կարող վիճարկել սահմանադրական դատարանի այդ դիրքորոշումը։ Այսինքն, այս վիճակում Հայաստանի ժողովուրդը կարող է Հրաչ Թովմասյանին սահմանադրական դատարանի նախագահի ապօրինի ձեռքբերված կարգավիճակի զրկելու ցանկություն ունենալ, բայց սահմանադրական դատարանը դա թույլ չտա
համարելով հակասահմանադրական։ Ինչ եղավ հետո։ Սահմանադրական փոփոխությունների նախագիծը դրվեց քվեարկության։ Առաջին ընթերցումը չընդունվեց։ 0 կողմ 36 դեմ 88 ձեռնպահ։ Ազգային ժողովի Իմքայելի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը պարզաբանեց. համաձայն սահմանադրության 202 հոդվացի 2-րդ մասի, եթե սահմանադրական փոփոխությունների մասին նախագիծը չի ընդունվում, ապա պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով ընդունված որոշման այն կարող է դրվել հանրաքվեի։ Այդ հարցի քննարկման անցան։ Այսինքն ձեր իրազած ժողովրդությունը նա է, որ գործադիր իշխանության ղեկավարը կարող է հայտարարել ազգի ճշտամիներին եւ ազգի բարեկամներին, նվիրյալներին, բաներին։ Սա սրբեր կարգի, կարող է դավաճաններ կարգի, անիցիալներ կարգի, սատանաներ օրնի, բաներ։ Այսինքն սա ինչ քաղաքականություն է, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, իսկ եթե այդ ուժերը վերջին հաշվով ինչ որ իրավական ճանապարհով համաձայն չլինով այդ հայրաքվեի հետ, ասեն որ պետք է գործողություններ անեն, ի՞նչ եք անել։ Այսինքն այդ որ հայտարել եք ազգի ակապետական ուժեր, ի՞նչ պետք է անեն։ Պետք է կան վառեն մեր մեքենաները, հարձակվեն մեր վրա, ի՞նչ պետք է անեք դուք։ Ես էլ ասում եմ, որ ոչ ոք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն կապույտ անձնագրով մարդուն չի կարող հրճակել ազգի հակապետական ուժ։ Այս ի՞նչ ա եղել, հո բան չի փոխվել, կարող ա երկրում հեղափոխություն ա եղել, նորեկ նկատել։ Պետք ի՞նչ, այդ ի՞նչ խոսալու։ Ո՞վ ա ձեզ սպառնում, կամ ո՞վ պետք է սպառնի։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի մասին։ Այդ դեմագոգիկ, այդ մի մարդու կողքին կեթամ կկանգնեմ։ Բախի չեկաք մնա Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր մարդկանց կողքին կանգնեցիք։ Նույնիսկ ծիծաղնակերծ, իտալական օպերայից վերցրած ձեր ծիծաղը, ես հասկանում եմ ուր է ուղված, եւ վստահ եմ, որ տարբեր քաղաքներում Իտալիայի դա կգնահատեն։ Բայց ասենք, գիտեք ինչ, այնպես տպավորությունը, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մի պահ պետք է մոռանա, ով այս դալիճում ինչ է խոսացել, ինչպես է պահել։ Խմբակցությունների տեսակետի մասին Լուսավոր Հայաստանը դեմ էր, Բարգավաճ Հայաստանը չմասնակցեց քվեարկությանը, Իմքայելը բնականաբար կողմ քվեարկեց։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին նախագիծը խորհրդարանն ընդունեց 88 կողմ 16 դեմ 0 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Արփիս Քեսյան, Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Սահմանադրական դատարանի շուրջ ծավալվող իրադարձությունների մասին խոսել է նախագահ Արմեն Սարգսյանը Շանթ Նյուզին առավոտ օրա 13-ին և Մեդիամաքս գործակալության տված հարցազրույցում։ Ներկայացնում ենք մեկ հատված այդ զրույցից, իսկ ամբողջությամբ այն կարող եք դիտել այսօր ժամը 22:30-ին Շանթի և Շանթ Նյուզի եթերում։ Մեր կյանքը շատ ավելի բարդ է, քան ստե օրենքները։ Օրենքները եւ իհարկե ամենակարևոր օրենքը սահմանադրությունը, դա այն սահմաններն են, կարմիր գծերն են, որոնք մենք չպետք է անցնենք։ Բայց այդ կարմիր գծերի ներսում կյանքն է երում եւ իր օրինաչափությունները եւ օրենքները ունի։ Հետեւաբար, եթե հնարավորություն լիներ, օրինակ դիմել ազգային ժողովին, ասել հարգելի պատգամավորներ, նախագահ քննում է, որ այս օրենքը ուղարկում է ձեր ուշադրությանը կրկին, որպեսզի ուշադիր կարդաք, եւ քննում է, որ այսպիսի վտանգներ կան։ Բնականորեն դրանից հետո ազգային ժողովը կարող է քվեարկել, կամ որոշ դեպքերում կարող է օրենք այնպեսին լինել, կամ սահմանադրական, որ ազգային ժողովը մերժում է նախագահին եւ օրենքի ուժով ստիպում է նախագահին ստորագրել, կամ նորից է քննարկում, փոխում է, այսինքն ավելի լայն լիազորություններ կարող էին լինել, որտեղ նախագահը իր վերաբերմունքը տվյալ օրենքին արտահայտում է, եւ ոչ միայն այսպես կոչված սահմանադրական է, թե ոչ սահմանադրական։ Որտեղ կյանքը շատ ավելի բարդ է, քան ստե միայն օրենքները, որով մենք ապրում ենք։ Եվ հետևաբար մեկը, որ Հանրապետության նախագահ է, որը ունի որոշակի փորձ կյանքի, որոշակի պատկերացումներ, որը պատրաստ է կիսվելու նաև հանրության հետ եւ ազգային ժողովի եւ իր կոլեգաների հետ կառավարությամբ, որը միայն մեկ նպատակ ունի՝ աջակցել պետության եւ համակարգի զարգացմանը, ժողովրդավարության օրենքների, օրենքներն էլ Աստծո կողմից գրված չեն իհարկե, իրենց էվոլյուցիան պետք է անեն, որոշ օրենքներ ժամանակի ընթացքում ճիշտ պրոցեդուրաներով պետք է երևի փոփոխվեն։ Եթե այդպես չէր, ապա ընդամենը 29 տարվա ընթացքում մենք 3 հատ սահմանադրություն ենք ունեցել։ Եվ ել չեմ խոսում մնացած օրենքների մասին։ Հետևաբար իմ պատասխանը ձեզ, տվյալ դեպքում, երբ որ ես ուշի ուշով հետևել եմ իհարկե, քանի օր ինչ է կատարվում,
Եվ այդտեղ կարող եմ ասել, որ ազգային ժողովից ես համապատասխան փաստաթղթեր մենք դեռ չենք ստացել, երբ որ կստանանք, ես կկարողանամ իմ մեկնաբանությունը ոչ թե ձեզ տալ, ինչքանը ձեզ հարգում եմ պարոն Աբրահամյան և ձեր ընկեր և Արիկին եմ հարգում, այլ ուղղակի հանրությանը կներկայացնեմ իմ վերաբերմունքը և նույնիսկ հարց չի գալու պարզ ստորագրել չստորագրելու։ Պարզեցնել Հայաստանի Հանրապետության նախագահի գործնեությունը երկրի համար պարզ ստորագրել կամ չստորագրելով, նույնիսկ եթե իր իրավունքները ընդհանրապես սահմանափակված են կամ սահմանադրական դատրան կամ ստորագրել կամ չստորագրել, իմ դեպքում ես կարծում եմ, որ ես փորձելու եմ բացի այս ճիշտ պրոցեդուրաները անելուց նաև իմ ներդրումը բերել ըստ էության յուրաքանչյուր խնդրի։ Հիշեցնեմ, որ նախագահ Սարգսյանի հետ հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել այսօր Շանթի և Շանթ Նյուզի եթերում, այս թողարկման ավարտից անմիջապես հետո ժամը 22:30-ին։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի և Սահմանադրական դատարանի անդամների պաշտոնավարումը դադարեցնելու հարցը համաժողովրդական հանրաքվեի դնելու որոշումը արդեն ուղարկել է նախագահ Արմեն Սարգսյանի աշխատակազմ։ Նախագահը ըստ իրավական ընթացակարգի 3 աշխատանքային օր ունի այն ստորագրելու կամ չստորագրելու համար։ Իմ քայլի այս շաբաթվա նախաձեռնությունը դիմախոսների կողմից դիմադրության հանդիպեց երկու հիմնական պատճառով։ Նրանք պնդում էին, որ իշխող կուսակցությունը գնում է քաղաքական լուծման և այդ ճանապարհին կան իրավական խնդիրներ։ Որքանով են հիմնավոր կողմերի փաստարկները։ Խորհրդարանական 3 ուժերի ներկայացուցիչները այսօր բանավիճել են հեռանկարի տաղավարում։ Ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, որ երբ որ ժողովուրդն ասում է ես ուզում եմ օգտվել իմ հանրաքվեի իրավունքից, ես ուզում եմ իրացնել իմ իշխանությունը, նրան ասում են մի րոպե, ես ոնց ուզում ես օրենք խախտես, այսինքն այդ բարկանում ես, բայց ստացված կազուսային իրավական կազուսը ստեղծվել է միտումնավոր, ստեղծվել է այնպիսի օրենսդրական դաշտ, որպեսզի ապահովի այս դեպքում Սահմանադրական դատարանի նախագահի մինչև 2035 թվականը պաշտոնավարումը։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մինչև 2035 թվականը չի կարող օգտվել Սահմանադրության 2-րդ հոդվածով իրեն տրված ազատ ընտրություններ և հանրաքվեների միջոցով կամքը արտահայտելու իրավունքից։ Եվ ինչ վերաբերվում է պարոն Մելքումյանի բերած ընդհանրակարգային հարցին, դուք խախտել եք կանոնակարգ օրենքը։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Հենց Սահմանադրության 2-րդ, ես նորից եմ նշում, իմ քայլը խմբակցության կողմից առաջարկված շնորհարության մեջ դրված և ընդունված հանրաքվեի մասին օրինագիծը բխում է Հայաստանի Հանրապետության 2-րդ հոդվածից դուք խախտել եք կանոնակարգ օրենքը և բխում է Սահմանադրության 2-րդ հոդվածից և 202 հոդվածի 3-րդ մասից։ Այլ բան է, որ նույն մեզ հայտնի պատճառներից ելնելով Հանրապետական կուսակցությունը ընդունել է այնպիսի կանոնակարգ օրենք, սահմանադրական օրենք, որը ըստ էության չի համապատասխանում Սահմանադրության 202 հոդվածի 3-րդ մասի հռչակած սկզբունքին։ Կոնկրետ ասենք ինչի մասին է խոսքը։ Ախր եթե մենք ասում ենք, որ սա զուտ միայն քաղաքական որոշում է, իրավական խնդիրներ էստեղ երկրորդ պլան ենք մղում, այսինքն քաղաքական շբանը, նպատակը անպայման մենք ավելի վեր ենք դասում, քան իրավական հարցերը։ Այդ դեպքում ինչի, իսկ ինչու է այսօրվա այդ որտենց ենք անում, մարդկանց դատում են, այսօր դատարանները վճռ են կայացնում անցած օրենքներով, որ էլի շատ խնդիրներ ունի։ Հիմա որպեսզի կենտրոնանանք 79 հոդվածի 7-րդ գլուխ, եթե քվեարկության արդյունքով, այսինքն ինչ որ դրվելա առաջի քվեարկության, որ դուք ուրեմն ձեռնպա քվեարկեցիք, ազգային ժողովի որոշումը ընդունվում է, ապա նախագիծը համարվում է ընդունված առաջի ընթերցմամբ, իսկ որոշումը չընդունվելու դեպքում նախագիծը շրջանառու ունից հանվում է, այսինքն վերջ, այդ երկրորդ անգամ նա չէ կարա կվերկվել, ախր եթե այս ամեն ինչ է, դուք իմ ելույթը չեք լսել։ Չէ, ես դա ցանկանում եմ, որ դուք մենք ասում ենք, որ մենք հանրաքվեի գաղափարին դեմ չենք, հակառակը կողմ ենք, որտեղ ժողովրդի կամ արտահայտությունը ամեն ինչից բացել ենք դասում, բայց ո՞նց հասնել դրան, այդ իրավականի չէ եմ սա ասում, ես ինքս գիտեք, որ տնտեսագետ եմ, բայց շատ ուրախ եմ, որ ես մի շաբաթվա ընթացքում այնքան բաներ կարդաց, այսինքն պետք է անխոցելի, անթերի ճանապարհով գանք դրան, որպեսզի հաջորդ իշխանությունը որ գա, ես նույն բանը չանի, ասի գիտես ինչ, ես նախորդ իշխանությունը վստահություն չունեմ, ես անում եմ միայն, դες չի լինի, եղբայր, մենք շատ բարի, սա իրականում քաղաքական քայլա ու օրենքների վրա հում անել կամ բան, այստեղ մի տեսակ
Հա, երևի թե չա չակերտավոր ասենք, որովհետև ըստ էության այն վեճը կամ այն անհամաձայնությունը ինչ որ կա վարչապետի ու Սահմանադրական դատարանի նախագահի միջև, հենց նախագահի միջև, ինձ թվում է սա է պատճառը եղել, Լուսավոր Հայաստանը միշտ էլ պնդում է ու կշարունակի այդ նույն դիրքորոշումը, որ պայքարը անձերի դեմ չպիտի լինի և ինստիտուտները պետք է կայուն լինեն և կայուն մնան, դրա համար էլ մենք արտահայտվել ենք դեմ, որովհետև չի կարել էլի, այսպես այդ պարոն Մելքումյանը ճիշտ ասեց, որ ամեն իշխանության եկող ուժի հետ նախկիներին կամ Սահմանադրական դատարանի կամ այլ պաշտոններին, որոնց կնշանակեն այսպես մաքրելու կամ հիմնականում հիմա դատական համակարգի մասն ենք խոսում, նրանց չհանեն, որովհետև մեր պատմության ընթացքում որ նայենք, Սահմանադրության փոփոխությունները որ եղան, դեռ մարդիկ կային, որ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք մյուսի օրոք եղել են ու այսպես խնդիր չի առաջացել։ Իրականում քիստ քաղաքական ա ու պետք չի շատ օրենքների վրա հղում անել, կենտրոնանալ դրա վրա, ինչի կազմակերպել հանրաքվե ու այդքան ծախսանել, երբ որ պատգամավորները, որոնց որ լիազորել է այդ նույն ժողովուրդը, կարող են որոշում կայացնել։ Չինական Ուհան քաղաքում շահագործման է հանձնվել կորոնավիրուսով հիվանդների համար նախատեսված երկրորդ հիվանդանոցը։ Բուժաշխատողների առաջին խումբը արդեն ժամանել է հիվանդանոց, նրանք այժմ պատրաստվում են հիվանդների ընդունելուն։ Համացանցում հայտնվել են նաև տեսանյութ, թե ինչպես են բժիշկները բնակարաններից բռնի դուրս հանում այն մարդկանց, ում մոտ կորոնավիրուսի առկայությունը կասկածվում։ Տեսանյութում պաշտպանի չանդերցանքով մարդիկ տանից դուրս են հանում երկու հոգու թևերից բռնած, իսկ երրորդը դիմադրում է, սակայն բժիշկները նրան էլ են տանում։ Շանթի պրեմիում ալիքների թիվը ավելանում է ևս մեկով։ Այսուհետ Շանթ Digital TV հավելվածի բաժանորդները արդեն թեմատիկ 6 պրեմիում ալիք դիտելու հնարավորությունն են։ Թե խոսքը ինչի մասին է, կպատմի մեր հաջորդ տեսանյութը։ Ամեն անգամ Շանթ Digital TV հավելվածի մասին պատմելիս խոստանում ենք, կլինեն համալրումներ եւ նոր ալիքներ։ Խոստանում ենք դա իրագործելու հստակ պայմանով։ Մեկ անգամ չէ, որ մեր հեռուստադիտողները դրանում համոզվել են։ Աստվածը հերթական անակնկալով փաստենք։ Այսպիսով Շանթի պրեմիում ալիքները համալրվում են։ Մեր թեմատիկ HD ալիքների կողքին այսուհետ կլինի նաև երկար սպասված Շանթ սպորտ ալիքը։ Ասել է, թե սպորտային աշխարհն իր լարված պահերով, հույզերով ու սպասումներով 24 ժամ 7 օր ռեժիմով, այսինքն շաբաթվա բոլոր օրերին ու ժամերին անդադար կլինի Շանթ Digital TV հավելվածի բաժանորդների էկրանին։ Շանթ սպորտի եթերը լի է լինելու բազմապիսի մարզաձևերի ինտրիգային ու լարված մրցաշարերով։ Ի սկզբանե Շանթ հեռուստաընկերությունը նախապես ձեռք էր բերել Եվրոպա լիգայի խաղարկության ցուցադրման իրավունքները։ Հետագայում արդեն Շանթ սպորտի գործունեությունը երբ սկսեցինք, արդեն սպորտային հեռարձակումների ծավալը մեծացնելու կարիք առաջացավ։ Գնացինք Եվրոպա լիգայի խաղարկությունից բացի արդեն աշխարհի առաջնության որակավորման փուլի հանդիպումները, որոնք պետք է տեղի ունենան հետագայում։ Ունենք Իտալիայի գավաթի խաղարկությունը, ցուցադրելու ենք բասկետբոլի ՎՏԲ լիգան, ունենք հոկեյի մայրցամաքային լիգան, որտեղ հանդես են գալիս Ռուսաստանի և ընդհանրապես Եվրոպայի լավագույն հոկեյիստները, ցուցադրելու ենք ատլետիկա, մարաթոններ, թենիսի ATP 250 կարգի մրցաշարեր և այսպես շարունակ, իհարկե այս մրցաշարերը դեռ նոր են, բայց անպայման համալրումներ ունենալու ենք։ Համալրումներն էլ պատահական չեն արվում, մշտադիտարկման արդյունքում պատկերացում է ձևավորվում, թե որ մարզաձևերն են ավելի հետաքրքիր հայ հեռուստադիտողի համար։ Անառարկելի փաստ է, առաջին տեղում միշտ ֆուտբոլն է, բայց Շանթ սպորտը ուշադրություն է դարձնելու այլ մարզաձևերի ևս։ Իհարկե, ուշադրության կենտրոնում պահելով նաև հայ մարզիկների մրցելույթները։ Շանթ սպորտում կտեսնեք Հենրիխ Վխիթարյանի խաղերը, մեր եթերում նաև աշխարհահռչակ հայ մարզիկների ելույթներ են լինելու։ Քանի որ մենք սպորտային հեռուստալիք ենք, այս պայծառությամբ մենք հիմնական շեշտը դնում ենք որպեսզի ունենանք հնարավորինս հետաքրքիր և հնարավորինս կարևոր սպորտային իրադարձություններ։ Բայց երբ որ արդեն ժամանակի ընթացքում կարողանանք կատարել մոնիթորինգ, հասկանալ, որ օրինակ այս սպորտաձևը մենք թերագնահատել ենք կամ յուսը գերագնահատել, բնականաբար տվյալ սպորտաձևերի հանդեպ լինելու են արդեն ուշադրություն, հասկանալու ենք, որն է մեզ անհրաժեշտ, որը չէ, ըստ այդմ կառուցելու ենք հնարավորինս հետաքրքիր հեռուստաեթեր։
սխալվեց, ոստի շիլը դուրս գալով ցանցնոտ հարվածեց ուղիղ կողմենի վրա։ Հիմա մեկ այլ առանցքային փաստի մասին, որը Շանթի համար կարևորագույն հանգամանք է։ Առաջին անգամ հայ հեռուստադիտողը հնարավորություն ունի դիտելու հայալեզու սպորտային ալիք։ Բացի այդ, հայկական հեռուստատեսության պատմության մեջ ևս մեկ աննախադեպ քայլի մասին։ Շանթ Սպորտը օրվա ընթացքում ունենալու է 3-ից 4 ուղիղ եթերներ։ Սա նշանակում է, որ Շանթ Սպորտի աշխատանքը լինելու է ամենաքիչը 8 ժամ ուղիղ եթերի ռեժիմով։ Բացառապես յուրաքանչյուր սպորտային իրադարձություն, որը որ լինելու է առանցին մրցախաղի կանոններով, լինելու է հայերեն մեկնաբանմամբ, առանց մեկնաբանության ոչ մի տեսանյութ չի գնալու եթեր։ Կան իհարկե ֆուտբոլային տեսություններ կամ փոքր կադրեր, որոնք ուղղակի գեղագիտական կողմն են ապահովում այս ամենի, բնականաբար առանց մեկնաբանությամբ են արտահայտելու։ Այսպիսի բացառիկ ու սպասված անակնկալով ասում ենք, սա էլ վերջը չէ։ Կրկին խոստումով, Շան Digital TV-ն իր բաժանորդներին կշարունակի նոր ալիքներով ներկայանալ։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Վահագն Հակոբյան, Ծերամանցյան, Ռեժնալդ Բանդյան, Հորիզոն։ Եթե հարցեր առաջացան Շանթ Digital-ին բաժանորդագրվելու հետ կապված, մեր սպասարկման բաժինն աշխատում է 24 ժամ, ընդամենը զանգահարեք +374 98 701 701 հեռախոսահամարով կամ գրեք support@shantdigitaltv.com էլեկտրոնային հասցեին։ Հանրապետության ամբողջ տարածքում ձյան տեղումներ են, որոնք կշարունակվեն նաև վաղը։ Լեռնային մարզերում սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդերևութաբանների կանխատեսումով հանրապետության գրեթե բոլոր ավտոճանապարհները կպատվեն մերկասառույցով։ Փետրվարի 11-ից 12-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը մինչև փետրվարի 11-ը աստիճանաբար կնվազի 18-ից 20 աստիճանով։ Արադյունը արդեն խնդիրներ է ստեղծել ավտոճանապարհներին արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Նա տեղեկացնում է, որ ժամը 21-ի դրությամբ բոլոր տեսակի մեքենաների համար փակ են Վարդենյաց լեռնանցքը, Սոտ Քարվաճար, Գյումրի Բավրա ավտոճանապարհները։ Դիլիջանի թունելը, Գեղարքունիքի մարզի Ծովագյուղ տանող ճանապարհը փակ են բեռնատարների համար։ Սոտ Քարվաճար ավտոճանապարհին կուտակված է 50-ից 60, իսկ Երևան-Մեղրի ավտոճանապարհի Սառնակունք գյուղի տարածքում մոտ 150 ավտոմեքենա։ Ստեփան Ցմինդալլարս ավտոճանապարհը ևս փակ է բոլոր տեսակի ավտոմեքենա մեքենաների համար։ Ռուսական կողմում կուտակված է շուրջ 1000 բեռնատար, մի քանի տասնյակ մարդատար ավտոմեքենա, ավտոբուս և միկրոավտոբուս։ Եղանակի կանխատեսումից հետո Շանթի և Շանթ Նյուզի եթերում կարող եք դիտել սահմանադրական դատարանի շուրջ ծավալվող իրադարձությունների մասին նախագահ Արմեն Սարգսյանի հետ հարցազրույցը։